Շնորհակալություն, հարգելի փոխնախագահ, հարգելի գործընկերներ, պարոն Օանյան, ձեր մոտեցումը ես ինչքան հասկացա հետևյալն է, որ պետք է հիմա համատարած բոլորինը բարձրացնել, ասել, որ այսօրվանից պայմանագրային է այսքան, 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 հետո սահմանել, ասել ատեստացիա անցեք, ով էս ատեստացիան չի անցնում, պետք է ուղղակի դուրս գա համակարգից, ճիշտ եմ հասկանում։ Չէ, առհասարակ դուրս գա իր պաշտոնից, զինված ուժերից հանես, եթե ատեստացիա ես անում, պետք է հանես աշխատանքից ես պային, այսքան, դե եթե չի համապատասխանում, բա ոնց չհանես, դուք եք ասում, ձերա, չէ, բայց մի վարկա իմա շարքային, եթե շարքայինի դիրքին չի համապատասխանում, ուր պիտի իջացնես էլ, բայց ինչ մի խոսքով, դուք ասեցիք, որ ձեր ժամանակ էլ էլի բարձացումը եղել բյուջեի հնարավորությունների չափով, այո, համաձայն եմ, էլի եղել է բյուջեի հնարավորությունների չափով, բայց տարբերությունը հենց այդ բյուջեի հնարավորություններն է, որ այն ժամանակ, երբ որ խոսել ենք 100 միլիարդ դրամի մասին, հիմա խոսում ենք 1 միլիարդից ավել դոլարի մասին, ու սա քաղաքական իշխանության, քաղաքական կամքի ու քաղաքական աշխատանքի արդյունք է, սա կոռուպցիայի դեմ պայքարի արդյունք է, որ պետության բյուջեն այդ հնարավորություններն ունի, որովհետև ընդհանրապես ոչ մի բան էլ չէր փոխվի մեծ հաշվով, եթե մեր քաղաքական թիմը գար իշխանության ու նույն հարկային մարմինները շարունակեին նույն կերպ բիզնեսից փողը գրպել, տանել դնել իրանց գրպանները և ոչ թե տանել պետական բյուջե, նույնը չէր լինի, եթե պետական մրցույթները տենդերներով լինեն, տենդերները ատկատներով լինեին, այս մեկը սենց լիներ, այն մեկը նենց լիներ, միանշանակա, որ բյուջեն այդ հնարավորությունները կշարունակեր չունենալ, բայց մեր քաղաքական կամքը այն է, որ մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի Հայաստանի Հանրապետության պետական բյուջեն լինի հնարավորինս մեծ, ու այդ հնարավորինս մեծ բյուջեով անենք այնպիսի ծախսեր, որոնք նպաստում են պետության շահին, ու պետության շահին ամենանպաստող բաներից մեկը միանշանակա, որ զինվորականների բարձր աշխատավարձն է, մարտունակ բանակն է, ժամանակակից սպառազինություն ունեցող բանակն է։ Շնորհակալություն։